անցնենք ներս։ Այ վարչապետ, սա մեր գործընկերների պարոն Գևորգյանի և Կենտրոն հիմնադրամի հետ ստեղծած արդեն երրորդ խաղահրապարակն է, այսինքն բոլորը տարբեր են, բայց որակապես բոլորը ամենաբարձր ստանդարտին են։ Սա նվիրված է հայ գյուտարարներին։ Հայ գյուտարարներին։ Ինչ կապ ունի գյուտարարների։ Ուղղակի թեմատիկա Հայ երեք խաղահրապարակներն էլ տարբեր կրթական էլեմենտներ են իրենց մեջ պարունակում։ Տվյալ խաղահրապարակն ամենակրթականն է, որովհետև այստեղ հայ գյուտարարներ են ներկայացված, խաղային տարրերի միջոցով երեխաները սովորում են այն մեծ գյուտերի մասին, որոնք հայ գյուտարարները ունեցել են 20-րդ դարի ընթացքում։ Այստեղ Վիկտոր Համբարձումյանի մասին կա վերևում, այլ գիշերը նաև պրոյեկցիայով աստղային համաստեղությունը ցուցադրվում, Ադամյան գունավոր հեռուստացույցը, որ այստեղ տեսեք հեռուստացույցն է, և երեխաները գիշերը ճոճվելուց հեռուստացույցի խոսնական գույներն են դրել և ճոճվելու արագությունից լույսը եղանում է։ Այստեղ Սելսինն է, լուսնի վրա գնացող առաջին մեքենան է նաև հայ գյուտարարի հնարել, այնպես որ բոլոր սարքերի մոտ էլ նաև տեղադրված է ցուցատախտակ, որտեղ նշված է, թե ամեն գյուտ ոնց, ինչ և երբ։ Բացի խաղալուց, նաև մի քիչ կրթական մասն է։ Ասենք բանի ռեզինի Հա, այս EPDM-ը, այդ Այս արդարացումն է, հա, սա հենց որտեղ դպրոցներում են Հա, իր ռեդինը ու իր հենց ներկված, այսինքն սրանք հենց իրանք այս գույնը։ Մենք կենտրոնի ֆուտբոլի դաշտերում ենք։ Հա, դպրոցներում էլ ենք անում, հիմա այնտեղ մենակ խնդիրն է նա, որ ֆուտբոլի համար ուզում են բան, այդ արհեստական խոտածածկ, բայց հիմա այդ 100 կոմբինացվածը որ պիտի անենք, ես մտածում եմ սրանցով անենք, որ համ բասկետբոլին հարմար լինի, համ ֆուտբոլին։ Այն երկուսն էլ անում, պարոն վարչապետ, ունենք հենց հոլանդական հրապարակային խոտածածկ, արհեստական։ Դա էլ աշխատում, բայց դա միայն ֆուտբոլ։ Դա ֆուտբոլ է։ Եթե ուզում եք կոմբինացված, միանշանակ էս է ճիշտ։ Ինչքան ա եղել։ Ինչքան ա ընդհանուր բյուջեն մի այսպիսի խաղահրապարակի։ Շատ տարբեր են բյուջեները, երեք խաղահրապարակը միասին մոտ 1 միլիոն դոլարի մասն է։ Նկատի ունեմ նախագծերը տարբեր են, Այո, տիպային։ չէ, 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 տիպային չէ։ Այս Մեկը 2000 քառակուսի է, սա 700 է, Մյուսը և երկրորդը 900 Դե գիտեք ինչի համար եմ հարցնում, հիմա ասենք, նաև ինչն է հետաքրքրություն, տարբեր տեղեր մոդելները տեսնում, եթե օրինակ պարզվի, որ մեկը կա, որ առանձնապես առանձնահատուկ հաջող է, վերցնենք տիպային, որ նախագծման բանի վրա, ասենք, շատ ժամանակ չկորցնենք, համարենք, որ դա տիպային է, որտեղ ուզենք, տեղադրենք, ասինքն բյուջեն էլ, իհարկե տեղանքից կախված մեծ տարբերություն չի տա, որովհետև ասենք, եթե լավն է, արդարացնում է, երեխեքը գալիս են, սիրում են, հոսք է բերում, ինքը գրավիտացիա ունի, ինչի ամեն անգամ նոր նախագիծ անենք, մի նախագիծ կամ ունենանք կամ ձեռք բերենք ու դրանով այնտեղ որտեղ ուզում ենք, անենք։ Գիտեք ինչն է հիմնական, ոչ թե տիպային խաղահրապարակը, այլ հիմնական սարքերը։ Սղարան են սիրում երեխաները, ճոճվել են սիրում, այս բատուտը այստեղ որ կա, այստեղ տեսեք, այս բատուտն են շատ հիմա սիրում, որ, այո, շատ ինքը թանկ Այդ տիպային իմաստով մենք ավելի շատ հիմա տարածքի հետ, դե սրանք շատ, ասենք, ունիկալ են, էլի, իրանց այս տարերով։ Նկատի ունեմ, զրոյից նախագծել, ասա, Այո։ դուք եք նախագծել։ Այո, Բայց հիմա այս ձեր հարցի համար կարող եմ ասել, որ այս նույն այս նստարանները, խիճը, տարբեր էլեմենտներ կան արդեն Կրկնում եք խաղասարքերի, որոնք այնտեղ, մենք ոչ օրինակ նույն մերոնց, այո, բայց արդեն ստանդարտ Մի բան էլ ասեմ, մենք նույն գործընկերների նախագծող ընկերությունից պատվիրել ենք մի հատ նոր Նորքի համար նմանատիպ նախագիծ, Ասեմ մի քիչ գնումների օրենսդրության հետ խնդիր ունեինք, բայց կարծում եմ հաջորդ տարվանից առհասարակ այդ խնդիրն էլ կլուծվի, որովհետև ամենամեծ խնդիրը հիմնականում որակյալ լավ նախագիծ ունենալն է։ Այդ սկզբում։ Դրա համար եմ ասում, որ նայենք որն է ամենալավը։ Հիմա օրինակ ասենք մարզերում ուզում ենք անենք, կամ ուրիշ տեղը։ Եթե մեկը կա, որի հաջող լինելը զգում ենք առանձնահատուկ երեխեքի ծնողների հոսքից, վերցնենք դա ընդունենք որպես, եթե մերը չի, գնենք, ձեռք բերենք, եթե մերն է, ընդունենք որպես տիպային, շատ կճուր տեղակապման ընթացքի շտկումներով գնանք սենց շարենք։ Այս գնումների նոր օրենքով, որ ընդունվում է, պարոն վարչապետ, դրանով էականորեն որակը հաստատ կարողանալու են բարձրացնել, այսինքն մեր պահանջը նախագծողների նկատմամբ կարա փոխվի։ Ու 27 թվականից մտնելու է ուժի մեջ։ Իմիջիայլոց մենք տենց խնդիր ունենք նաև ոչ բանի, ոչ տիպային մանկապարտեզների, որովհետև տարբեր են, ինք մի տեղ էս ձև են դնում, մի տեղ են ձև են դնում, համ որակի, համ ձևի տարբերություններ կան իհարկե։ Եթե ունենանք մի կոնկրետ մոդել, որ մանկապարտեզներին հարմար լինի, բոլոր նախագծերում, ասենք ստանդարտիզացիայի մասին եմ խոսում, էլի, հատկապես մանկապարտեզներում, դե դպրոցներում արդեն անում ենք դա, բայց մանկապարտեզներում եթե մոդուլային չի, մոդուլայիններում կա տիպայինը, մյուսներում էլի ստանդարտիզացիայի խնդիր կա, որ իմանանք ինչ է, որովհետև շատ է։ Մի հատ Էլի նայենք։ նախագծող կա, եթե բանը Դիլիջան Իրականում, պարոն վարչապետ, նոր կարգ, պարոն Գևորգյան, հազվագյուտ, որ այս մեր սոցիալական ծրագրերին առաջին բանը որ անում է, որ 300 միլիոն քաղաքապետարանի ուղղակի և իրականում բոլոր այս օրինակները շատ բարձր են։ Մենք էլ կարող ենք